Հայրենիքի եթերում դուգանային հրապարակն է օրվա կարևորագույն մարզական իրադարձություններին առաջարկում եմ ծանոթանալ հրապարակ TV-ի եթերում։ Հայաստանի ազգային հավաքականը Լիխտենշտեյնի դեմ հանդիպումից առաջ առաջին մարզումն է անցկացրել Շվեյցարիայում։ Հայաստանի ազգային հավաքականն աշխարհի առաջնության ընտրական փուլում Լիխտենշտեյնի ընտրանու դեմ խաղից առաջ իր առաջին մարզումն է անցկացրել Շվեյցարիայում։ Խաղադաշտի որակն այնքան լավը չէ, բայց պետք է ադապտացվենք, ասել է Հայաստանի հավաքականի գլխավոր մարզիչ Խոակին Կապարոսը հավաքականի մարզումից առաջ։ Հավաքականի մարզմանը մասնակցել է 25 ֆուտբոլիստ չվերթների ուշացման պատճառով, Գևորգ Ղազարյանը եւ Հովանես Համբարձումյանը չեն հասցրել ժամանել Սենգալեն մինչև մարզումը։ Մնացած ֆուտբոլիստները մասնակցել են թիմային մարզմանը, բայց նրանցից 3-ը՝ Բեյմար Անգուլո, Նորբերտո Բրիասկո Բալեկյանը եւ Հակոբ Հակոբյանը մարզման տարբեր ժամանակահատվածներում աշխատել են անհատական ծրագրերով։ Հակոբ Հակոբյանը եւ Բեյմար Անգուլոն մի քանի օր առաջ են ապաքինվել վնասվածքից, իսկ Նորբերտո Բրիասկո Բալեկյանը երկարատև թռիչքից հետո մարզվել է ավելի խնայողական ռեժիմով։ Մարզումից հետո կայացած երկկողմանի հանդիպման ժամանակ մի շարք ֆուտբոլիստներ փորձարկվել են տարբեր դիրքերում։ Մարզիչները դիտարկել են տակտիկական տարբեր սխեմաներ։ Մարտի 23-ին Հայաստանի ազգային հավաքականը կանցկացնի եւս մեկ մարզում Ուսֆիլի խաղադաշտում։ Լիխտենշտեյն Հայաստան հանդիպումը հիշեցնենք տեղի ունենալու մարտի 25-ին Երևանի ժամանակով 23:45-ին։ Յուվեում իրավիճակը լարված է, Պիրլոն կարող է հեռացվել, նրան արդեն փոխարինող են փնտրում։ Թեպետ Յուվենտուսի մարզական տնօրենը տված վերջին հարցազրույցի ժամանակ վստահեցրել էր, որ ակումբում ամեն ինչ ընթանում է իր հունով, հանդերձարանում իրավիճակը հանդարտ է, սակայն իտալական հեղինակավոր մարզական պարբերականները գրում են, որ Ասերիայի հերթական տուրում Բենևենտոից գրած անսպասելի բարդությունից հետո կրքերն իտալական ակումբում բորբոքվել են։ Ըստ տարբեր հրապարակումների Յուվենտուսի նախագահ Անդրեա Աննելի և թիմի գլխավոր մարզիչ Անդրեա Պիրլոյի միջև խաղից հետո հանդերձարանում տեղի ունեցել վիճաբանություն, լսվել են բղավոցներ։ 28-րդ տուրից հետո Պիրլոյի թիմը 55 միավորով երրորդն է և արդեն 10 միավորով զիջում է առաջատար Ինտերին։ Յուվեի մարզական տնօրենը վստահեցրել էր նաև, որ Պիրլոյի դեմ ոչինչ չունեն ու ամեն ինչ անելու են, որ նա եւ Ռոնալդուն մնան թիմում, սակայն ասում են, Թուրինյան ակումբի ղեկավարությունը գաղտնի սկսել է փոխարինող փնտրել Պիրլոյին։ Շրջանառվող լուրերի համաձայն Յուվենտուսի ցուցակում ընդգրկված են Զենիթի նախկին մարզիչ Լուչիանո Սպալետին, Ատալանտայի գլխավոր մարզիչ Ջան Պիերո Գասպերինին եւ Լացիոն գլխավորող Սիմոնե Ինզագին։ Նեյմարը օրերս կարող է երկարաձգել պայմանագիրը Փարիս Սեն-Ժերմենի հետ։ Ինչպես հայտնում է հայտնի իտալացի մարզական լրագրող Ֆաբրիցիո Ռոմանոն, Նեյմարը մոտ է երկարաձգելու պայմանագիրը Փարիս Սեն-Ժերմենի հետ, ըստ աղբյուրի պայմանագիրը նախատեսված կլինի մինչև 2026 թվականի հունիս, եթե Փարիզյան ակումբը առաջիկա մի քանի տարիների ընթացքում կարողանա հաղթել Չեմպիոնների լիգայում, բրազիլացին կստանա հավելյալ ահռելի գումարներ։ Լրագրողի պնդմամբ իր տեղեկությունները 100%-ով համապատասխանում են իրականությանը և Փարիս Սեն-Ժերմենը առաջիկա օրերին պաշտոնապես կհաստատի իր տեղեկությունը։ Նեյմարի պայմանագիրը ֆրանսիական ակումբի հետ, հիշեցնենք, նախատեսված է մինչև 2022 թվականը։ Պետր Բոշը պաշտոնանք է արվել։ Լևերկուզենի Բայերը թիմի գլխավոր մարզչի պաշտոնից հեռացրել է Պետր Բոշին, Բոշի հետ գերմանական ակումբից հեռացել են նաև մարզչական շտաբի եւս 3 անդամներ, որոնք հենց հոլանդացու կադրերն էին։ Ասում են, նման որոշում կայացնելու պատճառը ակումբի վերջին շրջանում գրանցած ոչ արդյունավետ ցուցանիշներն են։ Բայերի նոր մարզիչը Գերմանիայի մինչև 18 տարեկանների հավաքականը գլխավորող Հանես Վոլֆն է, որը Բայերում աշխատելու համար հեռացել է հավաքականից։ Բայերը, հիշեցնենք, Բունդեսլիգայի ընթացիկ առաջնությունում մրցաշարային աղյուսակում գտնվում է 6-րդ հորիզոնականում վաստակած 40 միավորով։ Մադրիդի Ռեալի գլխավոր մարզիչ Զինեդին Զիդանն էլ հերքել է տեղեկությունները, թե թիմի կենտրոնական ֆրանսիացի պաշտպան Ռաֆայել Վարանը կարող է հեռանալ Մադրիդից։ Իհարկե Ռաֆայել Վարանի տրանսֆերը վաճառքի ենթակա չէ, սա միայն իմ կարծիքը չէ։ Վարանն ակումբի մի մասն է, մենք հաջողակ ենք, որ կարողացել ենք նրան նման ֆուտբոլիստ ձեռք բերել։ Ակումբի մարզչի անձնակազմի համոզմունքն այն է, որ Վարանի տրանսֆերը չի վաճառվում եւ վերջ։ Իսկ ով ասաց, որ Վարանը ուզում է հեռանալ, նման բան չկա, կարող եք ինքներդ նրան հարցնել, ասել է Զիդանը տված վերջին հարցազրույցի ժամանակ։ Սպորտային անցուդարձից այսօրվա համար այսքանն էինք նախատեսել, կրկին հանդիպելու ենք վաղը։